pensionnaires maintenant. Ah, tiens. Pas vraiment encore, quand ça va asphalter ici. Et là, vous avez quand même que mes tunnels, je ne m'en vais pas prendre grand. Ça veut dire que vous avez un Mercedes à Sarno, à la gente à Zafto. Nu vedeți stali zocanci. E greu tot la Chișima, ia stolbina hăpum, ia țarina hăpum, zocanci de râs, atâta, te un merdă, mă, că părțunezi. Îți că părțunem? Da, da, e, e, porțați metoda e. Porțăm. Așa ce-am părăzut? Ia, ghe, pare așa bun. A, ghe, ce-am ieșit în ceasă, îți țavă, țavă. Ești Mercedes, ești bani. Că n-ați ara Mercedes, e ca țaxel are. Tăveți zocanci în năve. Că n-ați tăveți patin zocanci, să arăt nere bațvav, afton lăhcăvav, iram pan ce gav, țaxel la mă. Ești Mercedes să arăt? 120. Aia, 120 bă afto, ea că n-ați 120 să arăt. Bă, inci arăt? Că nu mi-ați miat simio ca BMW să arăt. BMW. Te-ai rămân gulli pe că n-ați o afto cica. Vor de zocanci te hăpeți, te rum mâna lui. 100% sporțuvați bani. Ինչ արժի դրան։ Դե չեմ մանում ինչ արժի։ Լավ, դու ես փողի մասին մտածում։ Գնա, գնա արխային 100% փորձված բանը։ Առնեմ, օգնեմ։ Չէ, օգնելու բան չկա, ես կանեմ։ Դե ցամ ավտո առնեմ։ Արխային, խնդրեմ չունես։ Արա զարթնի հենց ընկեր ջան, ես ինչ օրը կսիրենս, Յաշինը։ Դրա զարթնի։ Ինչ արա։ Ընկեր ջան, արա ի՞նչ BMW, ի՞նչ սիմյորկա, ի՞նչ բարարանգեր։ Արա զոքան չտել չմեղ, հա։ Դո չի արանգեր ջան, որտի՞ց ախպեր ջան։ Նենել էլի գնաց տվեց պատին, 12 հատ բարձիկ բացված։ Ինքը ոչ մի բան, ցաղ մնաց։ Արա ոնց է մորացը, որ դրա մեջ բարձիկներ կա։ Բայց դա սիմյակ վարիանտներ ունես։ Այս էլ փորձի, եթե չլավ ամուտը լից։ Գնում ես մի հատ Jaguar-ը սառնում։ Ամենա արագ ընթացնա աշխարհում։ Կարծեմ դրա մեջ բարձիկ էլ պետք չլինի։ Եթե դու զոկանջի 100% կմեռնի։ Եթե լարա, եթե չօգտես ամոթը դից։ Գնա, գնա, արխան գնա։ Արխան գնա։ Բայց ես ու քանքի մեռնեմ, ես քեզ այսօր ընդ օդի դոպատին եմ տալու, մեռեմ արդեն։ Բայց ոչ չէի ֆայլը ես արա, ցավը տարեմ, Jaguar-ը քանքի մեռնեմ։ Բավարացում եի, պատին եմ տալու օդի դո։ Ես քու ցավը տանեմ։ Հրկիչ ջան, արա, ես քու կյանքին մեռնեմ։ Այսօր ես քեզ Աշոտ ջան, դիտես, մինչև լույս պատին եմ տալու։ Հեսա մեր բուժամիցալ աղջիկ են գալու։ Բալա, ոնց է, լավ որ մասածը դա շուտ օգնեց։ Մեռնեմ սերվիտ, Jaguar-ի դեն կյանքին մեռնեմ։ Գնացի Jaguar-ը առա։ Հա, ջան։ Բերեցի տուն։ Զոքանչս չհասցրեց, արա, գարաժի վառոդները, բացի Jaguar-ը թռավսես մի հատ վակում արեց քուտը զոքանչից։ Մի անգամից արա արու լավիկ բան։ Բերեցի ծավալ տան։ Ես չփորձա զոքանչ։ Ահա։